Հեսա վերջին զանգն է, դուք դեռ չեք որոշել որտեղ եք նշելու, այն 12-ի բան արդեն սաղ ամրագրել է։ Եկեք ցույց տամ, որ դուք էլ հասցնեք, օր չմնաց։ Քննություն, դա սաղ վերջացրել եք, բա մի հատ չգցվեք էս փակ տաքացվող լողավազանում նշեք, էլ չեմ ասում, կողքը շոգեբաղնիք ունենք, եկեք էդ էլ ցույց տամ։ Էս շոգեբաղնիկ գիտեք ում եք բերելու, այն ձեր դասարանցիներին, որ երբեք չեն թողել արտագրեք կռիվ սավարի, այստեղ կբերեք, թող հաշվեն։ Ճիշտ է, դուք դասարանում հազիվ մի 15 հոգի լինեք, բայց այս տաղավարը 50 անձի համար է նախատեսված, կարակ են կողքի դասարանի երեխեքին էլ բերեք, այստեղ ունենք բարձր հնչողությամբ նվագարկիչ, որ թաթայի վերջին զանգը լսեք, բա էլ ի՞նչ պիտի լսեք։ Այն դասարանի մեծ-մեծ խոսացող տղեքին է, որ ասում էին թույն խորոված են սարքում, կբերեք ստեղ, թող իրանց ուժերը փորձեն։ Նայեք, ստեղ նաև հրավիրում եք ձեր այն ամենասիրած ուսուցիչներին, որ ձեզ միշտ բարձր են գնահատել, իրանց օտարություն չեն զգա, ոնց որ ուսուցչանոց լինես հյուրասենյակը։ Էս էլ խոհանոցն է, իրանց համար կոֆե մոֆե կանեն, ուսուցչանոցում տես բաներ են, չէ՞ անում։ Բա մի հատ ստեղ բոլորով վերջին անգամ բիլիարդ խաղաք, մեկ էլ տեսա ավարտելուց հետո իրար բարև չտաք։ Տենց բաներ չտենամ, հա։ Այստեղ 5 հարմարավետ ննջասենյակ ունենք, մինչև 10 անձի գիշերակաց, բայց դուք հաստատ չեք քնելու, բա իրար հետ մի հատ լուսաբաց չդիմավորեք, սենց սիրով իրար հրաժեշտ տաք։ Դե վերջ ուրեմն, այս վիդեոն ուղարկում եք ձեր դասարանի այն տարօրինակ անունով չաթ ու գալիս եք ամրագրում եք, ասում եմ 12-ի բան արդեն ամրագրել է։